Թաշնամին դեռ Հայաստանում է հեռանալու մտադրություն էլ չունի, բայց մեր երկրում ակտիվ քարոզարշավ է պետության դարպասները Թուրքիա առաջ բաց ընտրության են պատրաստվում։ Կապը կտրած Թուրքն էլ ավելի է լկտիացել, կրակում է գյուղացիների վրա կամ գերի տանում կամ գողություն անում։ Թաշնամին հնարավորինն անում է եւ հեռահաշ մկրտումների ձեռնելով ուղղակի ամրանալով մեր տարածքում անայս փորձելով այնպեսի լայն հնարավորություններն ընդեռնված հիմա Թաշնամուն, հա, Հայաստանի սահմաններին ասես անելու առումով, իսկ ինչու պետք է Թաշնամին առիթից չօգտվի։ Շապատորը ադրբեջանցիները Կուտ գյուղում կրակել են հովի վրա ու գողացել 100 գլուխանասուն, կիրակի էլ վերին շորժայում են փորձել ձիեր գողանալ։ Հովի 20-երը մոտեցել են ադրբեջանական այն դիրքերին, որոնք ապօրինի տեղակայված են Հայաստանի տարածքում։ Ադրբեջանցիները օգտվելով առիթից փորձել են գողանալ բոլոր ձիերը։ Գողությունը ձախողվել է հայ զինվորների կրակի շնորհիվ։ Նույն պատմությունը կրկնվել է նաև Խնածախ գյուղում։ Գեղարքունիք ու Մոսյունիքում Թշնամին ամրացրել է դիրքերը դեռ մայիսի 12-ից, իսկ Հայաստանի իշխանությունը դեռ բանակցում է։ Համենայն դեպս մոտ 10 օր առաջ այդպես էին ասում։ Հիմա դրա մասին էլ չեն էլ խոսում։ Այս իրավիճակում, երբ Թշնամին օր-օրի ավելի ու ավելի լկտի է դառնում, խաղ բանակցությունների էֆեկտիվության մասին անգամ խոսք լինել չի կարող, նա մանավանդ, երբ խաղ բանակցողը այն նույն կապիտուլյանտն է, ում շնորհիվ հակառակորդը ստացավ այդ հնարավորությունը անարգել գալ և հիմնավորվել մեր սահմաններին։ Թրքա հաճո քաղաքականությունը խաղաղության անվանդակ քողարկելու այդ միտումն եմ այստեղ տեսնում, այսինքն խաղ բանակցում ես, ինքդ քեզնից ոչինչ չես ներկայացնում, որպեսզի քեզ հետ հաշվի նստեն։ Բանակցում են, թե քարոզարշավանում եղանակ չի փոխում։ Հայկական հողերում Թշնամու էքսկավատորը ամուր դիրքեր է փորում։ Հայ գյուղացին էլ անվտանգ չէ։ Աննա Սարգսյան, Սուրեն Պողոսյան, Արմնյուս։